Բայց մենք պատրաստ ենք աջակցել նորմալացման գործընթացին եւ մենք աշխատում ենք նաեւ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ այս առումով։ Շատ բան մենք կարող ենք անել կապակցվածության օրակարգով Հարավային Կովկասում, բայց սա հնարավոր է միայն խաղաղության շնորհիվ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Ես վերջերս մասնակցել եմ ներդրումային ֆորումի Տաշկենտում եւ այնտեղ մենք քննարկել ենք եւ ես հատուկ պլատֆորմ եմ նախաձեռնել, որտեղ պետությունները, կառավարությունները, միջազգային ֆինանսական կազմակերպությունները եւ մասնավոր բիզնեսները կմիանան։ Մենք միայն կառավարություններով սա չենք կարող անել, պետք է նաեւ մասնավոր ներդրումները ներգրավել։ Եվ այստեղ խոսքը գնում է հիմնականում դիվերսիֆիկացիայի մասին հարավային այս ուղու վրա։ Եվրոպական ընկերությունների ներկայացուցիչներից մեկը ինձ ասեց. «Ենթակառուցվածքները դուք կառուցեք, մենք բիզնեսը կանենք։ Մենք գիտենք բիզնեսով ինչպես զբաղվենք, մենք գիտենք ինչպես փող աշխատենք, բայց մեզ անհրաժեշտ է ենթակառուցվածքներ»։ Սա դա ենք առաջարկում։ ՏՐԻՊ-ը այս կապակցվածության մի մասն է միայն, բայց պետք է կապենք արևմուտքի եւ արևելքի հետ։ Քննարկում ենք հատուկ քառակողմ խմբի մասին՝ Հայաստան, Ադրբեջան, Թուրքիա եւ Եվրոպա։ Հոկտեմբերին ենք մենք սկսել քննարկումները նախարարական հանդիպումից, հետո Տաշկենտում ներդրումային ֆորում ենք իրականացրել։ Հիմա այսօր ենք խոսում սրա մասին։ Ես խնդրել եմ, որ ձեր նախարարը այսօր Հայաստանի առաջնահերթությունները մեզ ներկայացնի, որոնք են ամենակարևոր մասերը այս տրանսպորտային կապակցվածության օրակարգի, հետո միասին կքննարկենք, տեսնենք ինչ կարող ենք անել։